Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տեսեք, միացեք Էդմոնդ Մարուկյանը, ես կարող ասեք մի քիչ շտապում է գնահատականներ տալուց, երեք նաև խոսեց սրա մասին Բագրատ Սրբազանը, բայց Սուրեն Պետրոսյան, հիմա քիչ առաջ ես կարդացի, բայց ես մոտավորապես լայցոտ Էդմոնդ Մարուկյան ոնց որ լինեք։ Ես հասկանում եմ, որ երբ շարժումը մարում է, նախ հետաքրքիր ինչի է ձեզ թվում, որ շարժումը մարում է։ Դուք շարժման այդ առաջին գծերում կանգնած մարդկանցից եք։ Դուք պետք է խոսեք նրա մասին, համենայն դեպս շարժման ղեկավարն ասում է, որ չի մարում։ Արդեն իսկ դուք դավաճանական սա արդեն պիղծ դավաճանական հայտարարություն է, այսինքն դուք ջրաղացին, Նիկոլին պաշտպանողների ջրաղացին ջուր եք լցում, որ ասում եք մարում է։ Այդ ինչից ենթադրեցիք։ Սովորական հանրահավաքի հանդիպման հայտարարություն արեց Բագրատ Սրբազանը, առնվազն 7-8000 մարդ հավաքվում է, որտեղ որ գնա կանգնի, մարող շարժում է այդպես։ Հիմա մի հատ Սուրեն, իբր թե դու ես, ի՞նչ ես, անհայտ ով ես, ինչ ես։ Անհայտ, ինչ որ մեկը չգիտեմ ինչի որոշելա, որ իբր թե սիրուն դեմք ունես, լավն ես, որովհետև նախկինում Նիկոլես պաշտպանել, դրանից առաջ Գագիկ Բեգլարյանի մոտ ես եղել, հանրապետականին ես կցմցվե, հետո 18 թվին Նիկոլես պաշտպանել, հետո ինչ որ բաներ ես ուզել կամ չեն արել, կամ էլ քեզ գործուղել է Սրբազանի մոտ։ Հռետորիկ հարցեր եմ տալի, որտեղ վաղը կլսեմ քո մամուլի ասույլս եւ շատ բան էլ տեղական գնի, բայց առնվազն այս գրառումից կարող եմ ասել, որ արդեն դու սրիկայություն ես անում, որ շարժման մասին այսպիսի բան ես խոսում, որ մարել է, կամ անհաջողություն մարում է, կամ անհաջողություն է գնում, այդ ժամանակ մեղավորներ նաև հակահերոսներ են պետք, հասկանում եմ, որ բոլորն այդ փնտրտուքի մեջ են, հաստատ Սուրեն ջան, դու այդ կերպարը չես, ոչ նեց անհատականություն ես, ոչ նեց դեմք ես շարժման, ոչ էլ չգիտեմ ով ես, մի տենց քեզ երևակայի, որ իբրև դու ես հիմա ով ես, հիմա քո վրա էլ ինչ-որ բավ է, մի հատ տենց շատ միջինից ցածր, միջակ, տենց գործի չես քո բոլոր դրսևորումներով, այնպես որ առանձնապես ոչ մի բանով էլ չես դրսևորվել, դրսևորել ես, նա գնացել ես այնտեղ, հետո քայլել եկել ես համես տեղի մի քիչ, մի շտապի, բանը խորհուրդ կտամ, բանը քեզ ճիշտ պահես, կտեսնենք, եթե այդպես չլինի, բան, մեղավորներ հակահերոսներ է պետք, հասկանում եմ, որ բոլոր այդ փնտրտուքի մեջ են, ուստի ես վաղը ասուլիս եմ վերավիրում եւ մանրամասն բոլոր հարցերին կպատասխանեմ, ես չգիտեմ քանի մարդու ձեր հարց բանը մամուլի ասուլիսը կհետաքրքրի, բայց քանի որ այնքանով որքանով որ հայտնի ես դարձել, որտեղ Բագրատ Սրբազանի կողքում քայլել ես ինչ-որ ժամանակ, հանրությանը ընդամենը դրանով ես հետաքրքիր, ուրիշ ոչ մի բանով։ Ես որպես 25 տարի ես ոլորտի մարդ վստահեցնում եմ քեզ, այնպես որ զգուշ տապիր, տես բանը Էդմոնդ Մարուկյան դվա չդառնաս, որտեվ այդ տիպի մարդիկ տեսնում ենք, որ ինչ օրն են գնում, մնում են մենակ, վերջում մի հատ Խաժակյան ամանում, են էլ լայք ա դնում այն մարդկանց, ովքեր իրենց այն հայտարարությունները, որ հայտարարում են, մենք Էդմոնդ Մարուկյանի կողքից գնում ենք եւ լքում ենք։ Եթե դուք ունեք մեկնաբանելու բան, խնդրեմ ասեք, այսպեսի բան։ Առհասարակ իմ գործելա ոչի մեջ չի մտնում, ես այդ բանը չունեմ, բայց համենայն դեպս ես երկու բան կարող եմ ասել, էլի նախ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը, որ ստեղծվել է, այդ շարժումը ստեղծվել է Տավուշում, Տավուշցիների կողմից, երեքական ներկայացուցիչ եղել են տարբեր քաղաքներից, բացառապես Բագրատ Սրբազանի ֆենոմենի շուրջ, խնդրում եմ նորից լսեք, բացառապես Բագրատ Սրբազանի ֆենոմենի շուրջ, համաձայն եք, դուք էլ իրա կողքն եք, եթե ինչ որ մեկը այդպես չի նայրա, եթե ինչ որ մեկը դրանեմ երկրորդ կարծիք չկա, ինչի համար եմ ասում Տավուշը հանուն հայրենիքը, Տավուշը հանուն հայրենիքի որ ստեղծվել է, ինքը Տավուշը հանուն հայրենիքի շարժման այսպես այդ խորթի մեջ չի մտել, այդ Տավուշը հանուն հայրենիքի ստեղծվել է, եւ նաեւ Սուրենը այդ պահին ոսկե պարում էր որոշակի մարդկանց հետ, եւ հենց որ շարժումը սկսվեց, մեր շարժումը արդեն թափ առավ այդ գյուղերում, բանում Սրբազանը առաջարկեց, որ մեր այս շարժմանը, որ արդեն պիտի քայլեին գայինք Երևան, ինքը նաեւ Սուրենը եկել էր եւ նաեւ պայմանավորվածություն է ձեռք բերել Սրբազանի հետ, ես չարարկեցի, այսինքն ես առանձնապես խնդիրներ չեմ սարքել դրանից, որովե մի կերպ չեմ խոչընդոտել, թե պետ շատ-շատ արժանավոր մարդիկ կային, որոնք որ այդ շարժման ակունքներում կանգնած են եղել, շատ ավելի մեծ ճանապարհ անցած, ռազմական գործիչներ, ես կարող եմ տասնյակ անուններ տալ, որոնք որ այդ ընթացքում ոսկե պարկ իհարկե եւ պատրաստ են եւ արժանի են, որ լինեն,
դա սրբազանի մեծահոգության եւ այսպես ասած քայլի շնորհիվ Սուրենը եկավ եւ նաեւ մեզ հետ քայլեց։ Պարզ է, որ այդ մարդիկ, որ հավաքվել են, սրբազան հոր շուրջն են հավաքվել այդ մարդիկ։ Ինչի մասին է խոսքը։ Կարող է մի քանի հոգի մարդ էլ ենթադրենք ինձ համար է եկել, ենթադրենք եմ ասում։ Կարող է մի քանի հոգի Սուրենի համար է եկել, բայց պարզ է, չէ՞, շակ ունի առաջնորդություն, դա սրբազան հոր առաջնորդությամբ է, եւ անվիճելի առաջատար այս մարդը, ամեն անգամ փորձել սա ուրիշ կերպ ներկայացնել, հարգելի Տիկին Թովմասյան ջան, դա ես չեմ ուզում ուրիշ բառեր օգտագործել, դա առնվազն արդար չէ։ Այսինքն այն մարդը, որը որ քեզ այս շարժման ընթացքում շատ-շատ բան է տվել, բերել է առաջին շարք, կանգնած, եթե դու չես գնահատում, չես արժևորում, դա գիտեք ինչ կա, գնահատականը արժևորելը, նաև մարդու արածը գնահատել, դա մեծագույն արժեք է։ Եթե դու այդ արժեքների կրողը չես, ես բան չունեմ ասելու։ Եվ այդ որ ասում են շարժումը մարել։ Բայց ես արդեն այս պահին կարող եի հետևություն անել այս հայտարարությունից, որ ինքը ինչպիսին է, ինչ նկարագրում է, ինչպես ներկայացեցինք, չարժի որ այդքան մի մասին խոսենք, վաղը խոսի կտեսնենք ինչ։ Եվ այսպես արդեն ամփոփենք, ավարտենք, պարոն Դանելյան, ինչ հանգրվանի, ինչ փուլի, ես որքանով հասկացա, որ ձևավորման այսպես նոր փուլ է, խնդրեմ։ Իհարկե։ Տեսեք, շարժումը ինքը բնականորեն ձևավորված շարժում է, թերություններով, խնդիրներով, ոչ մեկ, ես եւ ոչ ես, ոչ սրբազան հայրը նպատակ չունենք նաեւ թերությունները, խնդիրները կոծկենք, սվաղենք եւ այլ եւ այլ։ Բնականոն ստեղծված շարժում է եղել, անկեղծ մղումներով այդ շարժումը շարունակվում է։ Իր խնդիրներով, խնդիրներով, հաջողություններով եւ նաեւ տեղեր կա նաեւ ձախողումներով հանդերձ։ Հա, այդտեղ է եղել, որ նաեւ որոշել ենք այդ օրը այդ մի բան անենք, չի ստացվել այնպես, ինչ որ մենք ենք պլանավորել։ Եվ դրա մասին մենք անկեղծ խոսել ենք, ասել ենք։ Նենց չի, որ մենք պետք է դրա մասին չխոսենք, չասենք։ Ձևավորվել այս շարժումը որևէ մի աշխարհակաղակական կենտրոնի, ոչ ստրուկն ենք, ոչ էլ պրոյեկտն ենք, ոչ էլ եսիմ ինչն ենք։ Անկեղծ դուրս ենք եկել պայքարի այն ժամանակ, որ Հայաստանի Հանրապետությունում մարածել, մեռածել որևիցե մեկը մի հատ ծպտուն չէր անում։ Մի հատ ծպտուն չէր անում։ Հիշեք այդ օրերը։ Եվ շարժումը նորից եմ կրկնում, իր թերություններով, խնդիրներով հանդերձ եկել է հասել մի հանգրվանի, շարժումը ով ասել, որ մարում է, մարդիկ կլեն, որոնք որ կչարախնդան, կուրախանան, բայց ես գիտեմ ու համոզված եմ, նվիրված մարդիկ, որոնք որ այս երկիրը, այս հող ու ջուրը սիրում, հարգում, գնահատում են, միջևերջ կանգնելու են, միջևերջ կանգնելու են շարժման կողքը, սրբազան հայրն էլ իր համար շատ կարևոր որոշում է կայացրել, թողնելով իր տասնամյակների հոգևոր կյանքը, այսօր եկել է մտել մի գործի մեջ, ճիշտ ասում, այդ մարդը ինչ ունի ստեղ շահելու, բացի նվիրումը, բացի տալը, որևիցե մի մարդ բան էլ չունի այս մարդը, ոչ անհատապես, նյութապես, ոչ եսիմ ինչ ձևով, հիմի այդ մարդու շուրջը որ չհավաքվենք, ուրիշ մեկը այդ ինչ տենց արժանիքներ ա ունենալու, որ իր շուրջը, այսքան համախմբող, այսքան, ասենքն, կարողացող, որ այսքան մեծ աշխատանք տար, եթե մենք դա չենք գնահատում, ուրեմն իհարկե կան այդ թերությունները, թերությունները պետք ա շրտկվեն, մարդիկ, որոնք պատեհապաշտ են, մարդիկ, որոնք որ եկել են, որ նկարվեն, որ արագ հաջողություն ունենի, իրանք էլ միտեղ մի պաշտոն էլ իրենք զբաղեցնեն, մտածելով էլ իրանց կարճ կրկով, ինչ են մտածել, եկել են, որ այդտեղ լնեն, հա, հարմար պահլնի, մի բան էլ իրանք կպցնեն, կպցնողներ էլ կան էս երկրում, էս պետության մեջ քիչ չեն, չէ՞, կպցնողները, մի հատ ստեղ լնենք, մի հատ ընդեղ լնենք, մի հատ սրա կողքը նկարվենք, մի հատ նրա կողքը, անկեղծ պայքարողներն էլ ցավոք սրտի այդքան շատ չեն, ինչքան որ մեզ թվում է, դրա համար մենք պետք է այդ վերակազմավորման փուլը անենք, նվիրված, նվիրված համարձակ մարդիկ, որոնք որ չեն վախենում իրանց տեսակետը հայտնեն, գնան կռիվելանեն, ծեծվենել, ջարդվենել, բարեկադների որով էլ ասեն, այդ մարդիկ էլ պետք է գան առաջի պլան, ինչի՞ չպետք է գան առաջի պլան։ Բայց ի՞նչ, ու՞մ եք ինձ ցույց տալիս, որ ես չգիտեմ։ Իրապես համարձակ մարդիկ էլ պետք է գան առաջի շարքեր, մեզ այդ գան կանգնեն կռիվ տան, ու տենց կռիվ տվող մարդիկ այս երկրում կլինեն, կլինեն ու կշարունակեն այս պայքարը ու կհասնենք մեր նպատակին, որևէ մեկը թող չկասկածի։
Իսկ այն ով որ ուզում է գնա պանելային քննարկում անի, ես իմ ինչ բաներ անի, թող գնա պանելային քննարկման ժամանակն էլ անցել, այն էլ անցել։ Գործնական ժամանակն եկել, գործնական փուլի ժամանակն եկել, ու մենք նորից եմ կրկնում։ Եվ գործնական քայլը արել է սրբազանը, կամ այդտեղ է, կամ այդտեղ չեք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։